Օրակարգի առաջի հարցով ներկայացում է Հայաստանի Հանրապետության Կառավարության 2006 թվականի նոյեմբերի 2-ի թիվ 19-11-ն որոշման մեջ փոփոխություն եւ լրացում կատարելու մասին Կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով Գորիսի եւ Հարակից բնակավայրերի տուբերկուլոզով հիվանդ բնակչության պատշաճ բուժօգնության տրամադրելու նպատակով առաջարկվում է Գորիսի բժշկական կենտրոնում բացել հակատուբերկուլոզային բաժանմունք 20 մղճակալով, որը նախատեսվում է, որ կսպասարկի տարեկան 70-ից 80 հիվանդի։ Խնդրում եմ հաստատել։ Ժամանակին փակվել է սա, պարոն Մուրազյան, սա։ Չէ։ Բայց 2009-2014 թվականին հետո ինչ որ բաժանմունքը փակվել է, նպատակն ի՞նչ էր։ Պարոն վարչապետ, ընդհանուր առմամբ տուբերկուլոզով հիվանդների թիվը պակասել է, բայց մենք տեղայնացնում ենք, ավելի ապակենտրոնացնում ենք, որ բոլորը Երևան քաղաքում չկուտակվեն, եւ մեկ վայրը բացում ենք Գյումրիում, մյուսը հարավում, փաստացի 20 մղճակալով ապակենտրոնացնում ենք։ Այո։ Կան հարցեր, դեմ կարծիքներ, թե չհաստատում ենք օրակարգի երկրորդ հարցը։ Օրակարգի երկրորդ հարցը Հայաստանի Հանրապետության Բնակչության շտաբ բուժօգնության եւ սպասարկման 16-20 թվականների ռազմավարության հավանություն տալու մասին կառավարության արձանագրային որոշման նախագծի ներկայացումը նախատեսված է կառավարության 15 թվականի կառավարության գործնեության միջոցառումների ծրագրով։ Ռազմավարությամբ համաձայնվում է շտաբ օգնության եւ սպասարկման համակարգի խնդիրների եւ դա կատարելագործման ուղղված առաջիկա 5 տարիների իրականացնելիք միջոցառումները, որոնք ուղղված են լինելու համակարգի համալիր կազմակերպակառուցվածքային բարեփոխումների իրականացմանը, տեխնիկական վերազինմանը, շտաբ օգնության բուժանձնակազմի հմտությունների բարելավմանը։ Նախագիծը հավանության է արժանացել նախարարական սոցիալական կոմիտեում, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, դեմ կարծիքներ, թե չհաստատում ենք երրորդ հարցը օրակարգի։ Երրորդ հարցով ներկայացվում է առողջապահության նախարարության կողմից 16 թվականի պետական բյուջեով նախատեսված հատկացումների հաշիվը վարկային քարտային հաշիվներում շրջանառող միջոցների չափականակները հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Գործողումների կազմակերպման գործընթացը առավել օպերատիվ դարձնելու նպատակով նախագծով սահմանվում է առողջապահության նախարարության կողմից 16 թվականի ընթացքում վարկային քարտի միջոցով ավիատոմսերի ձեռքբերման առավելագույն գումարի չափականակը 10 միլիոն դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, դեմ կարծիքներ, թե չհաստատում ենք օրակարգի 25-րդ հարցը։ Օրակարգի 25-րդ հարցը եւս վերաբերում է շտաբ օգնության բարելավմանը եւ ներկայացում է Հայաստանի Հանրապետության Կառավարության 2002 թվականի դեկտեմբերի 5-ի թիվ 1936-ն 2002 թվականի հունիսի 29-ի թիվ 867 որոշումների մեջ լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկվում է վերանայել շտաբ օգնության լիցենզավորման պարտադիր պայմանները, սահմանելով, որ շտաբ օգնության տրամադրող բոլոր մեքենաները պետք է համալրված լինեն գլոբալ տեղորոշման համակարգով, GPS համակարգով եւ միացված լինեն կենտրոնական դիսպետչերական համակարգին։ Նախագծի ընդունման արդյունքում ակնկալվում է տրամադրվող շտաբ օգնության բոլոր ծառայությունների համընդհանուր հեռակառավարման համակարգի ներդրում, ինչպես նաեւ այդ ծառայությունների մատուցման օպերատիվության բարձրացում։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր եւ խնդրեմ մեկ օր ժամանակ, պարոն վարչապետ, խմբագրական աշխատանքների համար։ Դեմ կարծիքներ